Ողջույն ATV եթերում կյանքի համն է, առողջ ապրելակերպի ձեր չափաբաժինը։ Այսօր խոսելու են բժիշկները պատասխանելու են ձեր հարցերին, ծանոթանալու ենք օգտակար մթերքներին և նոր բացահայտումներին, բացի այդ առաջարկելու ենք ձեզ նաև տարատեսակ դիետաներ և մարզվելու ենք, ուստի ուշադիր եղեք, դիտենք թե ինչ է սպասվում այսօր եթերում։ Խորհուրդներ, հարցերի պատասխաններ, բուժիչ միջոցներ, ամենօրյա մարմնամարզական էջ, մարզվում ենք ու գեղեցկանում, մթերքներ, որ նպաստում են տեսողության պահպանման ու լավացմանը, առողջարար ու օգտակար դիետա, որ կազդուրում է ու վերացնում ավելորդ կիլոգրամները, ինչպես է պետք պահպանել լյարդը, որ մթերքներն են նպաստում այս օրգանի պահպանմանը, դիտում ենք ու տեղեկանում մեր եթերում։ Մենք չենք դադարում անդրադառնալ հենց ձեր հարցերին, որոնք էլ հղվում են մեր էլեկտրոնային փոստի հասցեին, ժողովրդական ավանդական բուժիչ միջոցներ, եթերում բժշկական խորհուրդներ ամենօրյա էջն է, եթե դուք եվս հարցեր ունեք, ապա հղեք, կյանքի համշնիկ atv.am։ Ինչ կասեք թմրամոլության մասին, ինչ վնասներ է այն հասցնում մեր օրգանիզմին։ Համլետ Մանուկյան։ Թմրամոլությունը շատ տարածված երևույթ է ամբողջ երկրագնդի վրա։ Ոչ մի կերպ չի հաջողվում նվազեցնել թմրամոլների քանակը ամբողջ երկրում։ Սակայն միակ երկիրը, որտեղ հնարավոր է եղել պակասեցնել թմրամոլների քանակը, համարվում է Շվեդիան։ Ամենաշատ թմրամոլների քանակ արձանագրվում է Պարսկաստանում, մոտավորապես 3 միլիոն թմրամոլ կա Պարսկաստանում։ Ընդ որում նկատվում է թմրամոլության երիտասարդացում։ Եթե նախկինում թմրամոլությամբ տառապում են 35-ից 40 տարեկան անհատները, ապա այժմ անչափահասները նույնպես զբաղվում են թմրամոլությամբ։ Հայաստանում ամենատարածված թմրանյութը համարվում է կանեփը, ափյոնը, սակայն ամենավտանգավորը կանում է նրանում, որ ելնելով կենցաղային պայմաններից վնասական վիճակից, երբ թմրամոլներ արդեն ունենում են կախվածություն, չեն կարողանում մեծ գումարներ տրամադրել թմրանյութերը գնելու համար, տնային պայմաններում ինքնուրույն պատրաստում են թմրանյութեր։ Ընդ որում, այդ թմրանյութերը օգտագործվում են խմբակային մեկ ներարկիչով, փոխանցելով մեկը մյուսին, որը իր հերթին հանդիսանում է մի շարք հիվանդությունների փոխանցման պատճառը, որոնց թվին է պատկանում գեպատիտ B-ն, գեպատիտ C-ն, սպիդը։ Այս բոլոր հիվանդություններով տառապում են թմրամոլները։ Թմրամոլությունը դա քրոնիկ հիվանդություն է, որը զարգանում է աստիճանաբար և բերում է մարդու օրգանիզմի բոլոր օրգանների կենսագործունեության խանգարմանը, խախտմանը, և ի վերջո այն կարող է հասցնել մահվան։ Յուրաքանչյուր տարի երկրագնդի վրա մոտավորապես 200 000 մարդ դառնում է թմրամոլության զոհը։ Ինչու՞մն է թմրանյութերի գերուժը, որի պատճառով երիտասարդները ընկնում են ազդեցության, կախվածության տակ։ Թմրանյութը ունի հարբեցնող հատկություն, որը բերում է ֆիզիկական և հոգեկան անկախության, բերում է երջանկության զգացողության բարձրացման, ազատության, որի պատճառով նրանք ընկնում են այսպես կոչված ազդեցության տակ, և ժամանակ առ ժամանակ պետք է բարձրացնեն թմրանյութի չափաբաժինը, որպեսզի ստանան նույն զգացողությունները, ինչ որ ստացել են առաջին անգամ։ Այդ պատճառով գնալով առաջանում է կախվածություն, և շատ հաճախ հենց այդ գերդոզավորման պատճառով է, որ թմրամոլները մահանում են։ Սակայն կարող է առաջանալ նաև հետևյալ պատկերը, երբ արդեն թմրամոլը չի կարողանում ճարել համապատասխան չափաբաժինը թմրանյութի, ապա առաջանում է բժշկության մեջ հայտնի զրկանքի համախտանիշը, լոմկաները։ Ուստի թմրամոլները գտնվում են հոգեկան բարդ վիճակում, ընկնում են կախվածության մեջ, ուստի թմրամոլները կորցնում են իրենց բարոյական կերպարը, կորցնում են ընտանիքը, պատիվը, արժանապատվությունը, որը կործանում է մարդուն։ Թմրամոլությունը դա քրոնիկ հիվանդություն է, ինչպես դիաբետը, ինչպես քաղցկեղը և ինչպես խարան ամբողջ կյանքի ընթացքում ուղեկցում է իրեն։ Թմրամոլությունը կարելի է բուժել, եթե մարդու մոտ այդ կամային հատկանիշները առկա են։ Վերականգնման շրջանը տևում է մոտարապես 5 տարի և մոտարապես 20%-ը կարող է բժշկվել, մնացած 80%-ը ցավոք սրտի նորից վերադառնում է 5 կյանքին։ Բուժումը կատարվում է նարկոլոգիական դիսպանսերներում, նարկոլոգների
հսկողության տակ։ Ուստի առիթից ելնելով կուզենայի, որ դուք սիրելի ծնողներ շատ ուրախալի լինեք, հատկապես ձեր անչափահաս երեխաների հանդեպ, քանի որ թմրամոլության հակումը սկսվում է հենց անչափահաս տարիքում։ Ստուգ եք ձեր երեխաները ինչով են զբաղվում դասերից հետո, ինչպիսի շրջապատում են գտնվում և ինչ ընկերներ ունեն։ Առիթից ելնելով կուզենայի նշել, քանի որ թմրամոլության դեպքում շատ հաճախ այն թմրամոլներն են տարապում գեպատիտ B-ով, C-ով, սպիդով, կենտրոնում գործող լաբորատորիան կատարում է բոլոր հետազոտությունները հեպատիտների և սպիդի նկատմամբ։ Հետազոտվեք և բուժվեք։ Բացի այդ, կենտրոնում բոլոր կատարվող հետազոտությունները կատարվում են շատ մաչերի տարբերակով, բոլոր մասնագետների առաջնակի խորհրդատվությունը կատարվում է անվճար։ Անվճար են կատարվում նաև լյարդի, վահանաձև գեղձի սոնոգրաֆիկ հետազոտությունը և երեխաների ճիճվագրությունը 4-ից 14 տարեկան երեխաների մոտ։ Հետազոտվեք և եղեք առողջ։ Տեսողական խնդիրները ցավոք մեր օրերում անհանգստացնում են շատերին, ուստի ցանկալի է իմանալ, թե որոնք են այն մթերքները, որոնք պահպանում են տեսողությունը։ Այսօր մենք ձեզ կառաջարկենք այս տարբերակը և կխոսենք այդ մթերքների մասին։ Մեր օրերում մի շարք հանգամանքներով պայմանավորված, բազում մարդիկ բողոքում են վատ տեսողությունից և նման խնդիրների առաջացումից։ Վատ տեսողության պատճառները շատ են, սկսած գենետիկայից և ավարտած նախընտրելի սննդամթերքներով։ Այդ պատճառով էլ մենք կփորձենք հասկանալ, թե ինչ է պետք ուտել լավ տեսողություն ունենալու և այն պահպանելու համար։ Իհարկե բացահայտում չէ այն փաստը, որ տեսողությանը օգնում են ձկնատեսակները և ծովամթերքները, որոնք պարունակում են օմեգա 3 ճարպաթթուն։ Դիետոլոգները խորհուրդ են տալիս ձկնամթերքներով սնվել շաբաթը 2-3 անգամ, որոնց հետ համամիտ են նաև ակնաբույժները։ Բացի ձկնամթերքներից, տեսողության համար անհրաժեշտ է նաև սև հաղարջը։ Օրական գոնե 1-2 թեյի գդալ թարմ, սառեցված կամ պահածոյացված սև հաղարջը կվերացնի աչքերի հոգնածությունը։ Այս հատապտուղը պարունակում է բոլոր այն վիտամինները, որոնք անհրաժեշտ են լավ տեսողությանը, բացի այդ այն պարունակում է այնպիսի նյութեր, որոնք սնուցում են աչքի նյարդերը, որն էլ բերում է աչքերի անոթների արյան լավ չարժանարմանը։ Հետաքրքիր է, բայց տեսողության պահպանման համար անհրաժեշտ է նաև պիստակով սնվել։ Դիտենք թե ինչու։ Պիստակը օգտակար է աչքի ցանցանման թաղանթին, այն հարուստ է հանքային նյութերով, մանգանով, ֆոսֆորով, կալիումով, լուտեինով, որը շատ օգտակար է տեսողությանը, պահպանում են մկանները, այնպես որ շաբաթական մի քանի անգամ փորձեք հենց պիստակ օգտագործել։ Այս մասին են ասում ամերիկացի գիտնականներն ու հավաստիացնում, որ այն շատ օգտակար է տեսողությանը։ Հանցուն կատարենք հաջորդ հորիզոնականին, որտեղ իր պատվավոր տեղն է զբաղեցրել կաղամբը։ Շաբաթական 3 անգամ ցանկացած կերակրատեսակի ձևով կաղամբի օգտագործումը կպաշտպանի մեզ ինչպես շատ հիվանդություններից, այնպես էլ վատ տեսողությունից։ Այն խորհուրդ է տրվում բոլորին, միայն պետք է չչարաշահել ստամոքսի բարձր թթվայնության ժամանակ, իսկ ահա տեսողության համար կաղամբի ցանկացած տեսակն էլ օգտակար է։ A, B, C, P, P խմբի վիտամիններ, որոնք կպաշտպանեն անոթները աչքերի, ուստի դրանք չեն կարմրի, շուտ չեն հոգնի և երկար ժամանակով կծառայեն մեզ։ Եթե դուք զգաք, որ վատ եք տեսնում աչքերը, շուտ են հոգնում, հայտնվում են սև բծեր աչքերի շրջանում և ինչ-որ բան է կատարվում ձեր տեսողության հետ, ապա դա նշանակում է, որ դուք վիտամին A-ի բավարար քանակ չեք ստանում։ Դրա համար սկսեք օգտագործել լավ թթվասեր, բուսական, յուղ, գազար։ Աչքերին շատ օգտակար է նաև թուրինջը, այսինքն գրեյպֆրուտը։ Օրական 1 կամ 2 անգամ թուրինջի օգտագործումը չափազանց օգտակար է աչքի բյուրեղիկներին, որի արդյունքում էլ դրանց ծերացումը կանխվում է։ Իդեպ թուրինջի մի շարք օգտակար նյութեր գտնվում են հենց սպիտակ թելիկներում, որոնք մենք հաճախ լավ մաքրում ենք։ Հիշեցնենք, որ տեսողության պահպանման հարցում մեծ դեր են կատարում նաև աչքերի վարժանքները։ Իհարկե խնդիրների դեպքում նաև ցանկալի է ակնաբույժի այցելել, բայց օգտվեք միևնույն ժամանակ նաև տարբեր բանջարեղեններից։ Կաղամբը բանջարեղեն է, որը հասու է ամենքին, ուստի այսօր մենք առաջարկենք ձեզ կաղամբի դիետա։ Տեսնենք, թե ինչպես է պետք իրականացնել այն։
կաղամբ գումարած խնձոր ու նարինջ, սրանք այն մթերքներն են, որոնք կարելի է գտնել ամենուրեք։ Այսօր կարաճարկենք ձեզ օրգանիզմի վերնաթափման եղանակ, որը կլավացնի ինքնազգացողությունը։ Բացի այդ, ինչու ոչ, գազատի նաև ավելորդ ծանրությունից, կնպաստի քաշի վերացմանը։ Այս մթերքներից կարելի է օգտվել ոչ միայն առավոտյան, այլև երեկոյան, աղցանների տեսքով։ Նախաճաշին կարող եք սնվել բրդուճով, որի մեջ պետք է պարտադիր կաղամբ լինի, մի փոքր կտոր պանիր ու այլ բանջարեղեններ։ Թույլատրելի է նաև մեկական խնձորի կամ նարինջի օգտագործումը։ Այս սննդակարգի ժամանակ առհասարակ պետք է օգտվել ոչ տաք և ոչ էլ սառը մթերքներից։ Ցանկալի է օգտվել միայն կանաչ թեյից, սուրճ կարելի է միայն օրական 2 բաժակ, իսկ օրական օգտագործվող ջրի քանակը պետք է 2 լիտրից պակաս չլինի։ Ճաշը մոտավորապես այսպիսին է. կաղամբի ու խնձորի միջոցով կարող եք աղցան պատրաստել, կարող եք նաև քերիչով անցկացրած գազար ավելացնել։ Թույլատրելի է նաև 1 կտոր մոտավորապես 100 գրամ ձկան միսը։ Եթե չեք ցանկանում, կարող եք փոխարինել այն բորշով կամ այլ բանջարեղենային ապուրով, բայց աղցանը պարտադիր է։ Ընթրիկը պետք է եւս թեթև լինի, այն պետք է պարտադիր բաղկացած լինի կաղամբից։ Կարող եք շոգե խաշել կաղամբն ու համեմունքներ ավելացնել։ Քնելուց առաջ 1 բաժակ մածունն ու նարինջը եւս թույլատրելի են։ Կատարեք այս ամենն ընդամենը 3 օր ու կհասնեք հիանալի արդյունքի։ Հիշեք, սննդակարգը պետք է թեթև լինի, պարտադիր մթերքներն են կաղամբը, խնձորն ու նարինջը։ Դիետան այսպիսին էր, իսկ ձեզ մնում է կամքի ուժ գտնել և կատարել այն։ Մենք գիտենք, որ լյարդը կարևորագույն օրգան է, ուստի պետք է պահպանենք այս օրգանը, իսկ ինչպես, որ մթերքն է օգտակար լյարդին, դիտում ենք նոր բացահայտումները։ Այն մարդիկ, ովքեր չարաշահում են ալկոհոլային ըմպելիքները, վատ որակի սնունդ, ապա վնաս են հասցնում լյարդին, որն էլ հաճախ վնասվում է ու չի կարողանում լիարժեք կատարել իր ֆունկցիան։ Որպեսզի մենք կարողանանք կանխել այս ամենի առաջացումն ու պահպանել մեր լյարդը, ապա պետք է սննդակարգում ներառել ավոկադո միրգը։ Ըստ գիտնականների, սա հիանալի մթերք է հատկապես լյարդի համար, որը բարերար է ազդում այս օրգանին։ Մասնագետներն ասում են, որ ավոկադոն ունակ է դուրս մղել օրգանիզմից բոլոր թունավոր նյութերը, ինչը պայմանավորված է այս մթերքի ում պարունակվող միկրոտարժերով, օրգանական թթուներով ու վիտամիններով։ Գիտնականները նախ եւ առաջ փորձարկումներ են կատարել լաբորատոր մկների հետ ու տվել նրանց 22 տեսակի մթերքներ, որպեսզի հասկանան, թե դրանցից որ մեկն է հենց լյարդին օգտակար։ Հետազոտության արդյունքում պարզ է դարձել, որ այն մկները, ովքեր ավոկադոյով են սնվել, ապա նրանց լյարդն ամենաառողջն է եղել։ Մինչև այդ էլ գիտնականները բացահայտել էին, որ ավոկադոն պարունակում է ֆոլաթթու, ինչը նպաստում է էմբրիոնի ճիշտ եւ առողջ զարգացմանը։ Այնպես որ եթե ուզում եք պահպանել ձեր լյարդը եւ միևնույն ժամանակ օգտակար նյութերի պաշար ստանալ, ապա ճաշացանկում ընդգրկեք ավոկադո միրգը։ Եկավ մարզվելու ժամանակը, առաջարկում ենք ձեզ կատարել թեթև մարմնամարզական շարժումներ, անգամ 10 րոպե կատարելով դուք կունենաք գեղեցիկ մարմին, ամուր իմունային համակարգ և առույթ կլինեք։ Այս վարժության համար գնդակ է անհրաժեշտ։ Նստում ենք վրան ու հերթականությամբ բարձրացնում ոտքերը։ Վարժություն ստեպի օգնությամբ, բարձրանում ենք ստեպի վրա, բարձրացնում ոտքը ու ձեռքերով ծապ տալիս, կատարեք կրկին 10-15 անգամ։ Հաղորդմանը սպասարկում է Էմ Զաքարյան գեղեցկության սրահը, ոճաբան վարսահարդար Ռադիկ Զաքարյանը։
Այսօրվա համար այսքանը, մաղթում ենք ձեզ հաջելի օր և բարձր տրամադրություն և խոստանում ձեզ նորանոր հետաքրքիր բացահայտումներ։ Կհանդիպենք ATV-ի եթերում։